տեսանյութում խոսելու եմ ինքնասպանության եւ սուիցիդալ վարքի մասին։ Ինքնասպանությունը անձի կողմից սեփական կյանքի դադարեցումն է, որը կարող է լինել ախտաբանական կամ ախտաբանական վիճակների կամ նորմայի ժամանակ։ Ախտաբանական վիճակները իրենից ենթադրում են հոգեախտաբանական հիվանդությունները կամ խանգարումները, կարելի էսպես ասել, հա։ Հետրավմատիկ ստրեսային խանգարման ժամանակ կարող են լինել, երբևէր խանգարման ժամանակ կամ նորմայում որոշակի աֆեկտիվ վիճակների, տրավմաների հետևանքով, բռնության նաև, հա, ֆիզիկական, հուզական, տևական բռնության նաև, եւ առհասարակ հոգեակտիվ նյութերի ազդեցության ներքո կարող են լինել։ Սուիցիդալ վարքը ինքը ավելի առավել լայն հասկացություն է եւ իր մեջ ենթադրում է սուիցիդալ մտադրությունները, որոշումները, որոշակի ինքնախարազանող վարքագիծը եւ ֆիզիկական եւ հոգեբանական նաեւ։ Ֆիզիկական կարող են լինել, հա, որոշակի մարմնի ինքնավնասումները, հոգեբանականի մեջ կարող ենք մենք ներառել հոգեակտիվ նյութերի չարաշահումը, երբեմն ախտաբանական հարաբերությունների մեջ մտնելը կամ բռնության, շարունակական բռնության մեջ լինելը։ Ինչպես հասկանալ, որ անձը ունի սուիցիդալ մտքեր կամ պատրաստվում է կատարել ակտ։ Առաջի կետը բացահայտ սպառնալիքներն են, այսինքն անձը արտահայտում է ինքնասպանության մտքեր եւ գործելու մասին մտադրություն, բայց ամենակարևոր կետը պլանի արկայությունն է, այսինքն շատ կարևոր է, որ մասնակետը կարողանա ճշգրտել, արդյոք անձը ունի պլան, այսինքն արդեն պլանավորել է իր թե երբ է անելու, ինչպես է անելու, որ պայմաններում, ունի ինքնասպանության որոշակի գործիքներ, այսինքն, հա, կկատարելու պլանի մեջ է մտնում։ Նաև շատ կարող ենք նկատել վարքագծում արդյոք կամ փոփոխություններ, տրամադրության, ապրելակերպի, որքանով է նա մեկուսացել իր ընկերներից, հարաբերությունները ակտիվ են թե ոչ, մեկուսացվածության եւ առհասարակ դեպրեսիվ որոշակի սիմպտոմներ, դեպրեսիային բնորոշ։ Նաև նա խոսում է հուսահատության, անօգնականության, կյանքի իմաստի բացակայության, ապրելու ցանկության բացակայության մասին։ Ինքնասպանության պատճառները բավականին լայն են, բայց LGBTQ համայնքին հատկապես կարող ենք բնորոշել առաջին հերթին խտրականությունը եւ խարանը, այսինքն խտրականության եւ խարանի հետեւանքով անձի կարող է իրենց կարողանան ընդունված չզգան աշխատանքի վայրում, կրթական որոշակի օջախներում եւ առհասարակ հասարակական վայրերում եւ բարբերաբար ենթարկվեն կտանքների կամ հուզական, ֆիզիկական բռնության այնտեղ եւ սկան իրենց օտարացած, որը կարող է նաեւ եւ ցածր ինքնագնահատական առաջացնել, նպաստել առաջացմանը եւ առհասարակ հարց առաջանա լինելույթյան կամ թե որքանով իրեն կկարողանան հարմարվեն աշխարհին եւ լինեն եւ ընդունված լինեն։ Երկրորդ կետը կառանձնացնեմ հենց առանձին որպես բռնությունը եւ ոտնձգությունները, որոնք բավականին տարածված են նաեւ համայնքի եւ ներսում եւ հասարակության կողմից, եւ այս տարբերակում երբեմն բռնության ենթարկված մարդիկ ունենում են մեղքի զգացում կամ ամաչում են դրա մասին խոսել, սակայն կարող է եւ նաեւ չներեն իրենց այդ եղելույթյան պատճառով, իհարկե անհիմն չներեն, որտեվ այստեղ իրենք մեղավոր չեն ընդհանրապես, սակայն քանի որ եւս հասարակության հետ բախումներ ունեն եւ հասարակությունը շատ հաճախ չի ընդունում LGBTQ անձանց եւ դրա հետեւանքով իրենք կարող է ուղղակի չկարողանան բարձրաձայնել եւ միակ լուծումը եւ փախուստի միջոցը լինի ինքնասպանությունը կամ ինքնավնասումները որպես տրավմայի արտահայտման ձև։ Դա նաև կարող է լինել, պատճառ կարող է նաև լինել մտերիմների կողմից աջակցության բացակայությունը եւ ընտանիքում չընդունված լինելը, որը եւս չընդունվածության, միայնակության եւ անելանելության զգացում կարող է առաջացնել։
Կարող է լինել նաև հոգեկան առողջության իհարկե հետ կապված այլ խնդիրներ, այսինքն կարող են որոշակի տրավմաների, հետ տրավմատիկ խանգարման, դեպրեսիաների, ծանր դեպրեսիայի աստիճան, ծանր դեպրեսիայի ժամանակ կամ այլ թեկուս խանգարումների ժամանակ առաջանան նմանատիպ մտքեր կամ ուղղակի վարքագիծ։ Ինչպես աշխատել այն այցելուների հետ, ովքեր խոսում են սուիցիդալ մտքերի մասին կամ ներկայացնում են հենց, որ ունեն արդեն իսկ պլան, որոշում։ Առաջին հերթին պետք է լինենք կարեկցող, այսինքն ցույց տանք օգտատարություն և ապահով միջավայր ստեղծենք, որպեսզի իրենք կարողանան խոսել, այսինքն այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք չդատենք իրենց, իրենց դատողությունների, մտադրությունների, քննադատական վերաբերմունք չունենանք, որտեվ ապահով, եթե այդ դեպքում, եթե մենք քննադատենք, միգուցե մենք իրենց ռետրավմատիզացնենք և անձանց առհասարակ ինքնության հետ կապված քննադատությունները կարող են բացասական արդյունքի բերել և առհասարակ իրենց մտադրությունների, այսինքն ստեղ շատ կարևոր է չարժը զրկելը։ Կարևոր է բաց հարցեր տալ, այսինքն քանի որ մենք պետք է առաջին հերթին ճշտենք պլանը, արդյոք կա պլանը, որքանով են իրենք հավատում իրենց մտքերին կամ որքանով է լուրջ մտադրությունը այս տարբերակում, այդ պատճառով շատ կարևոր է բաց հարցեր տալ, տեսնենք օրինակ ինչ մտադրություններ են, ինչ են զգում, ինչ որոշումներ են կայացրել կամ ոնց են տեսնում թեկուզ ապագան, եթե շատ ուղիղ հարց չենք ուզում տալ, հա, եթե հերվից ենք ուզում գալ։ Շատ կարևոր է պահպանել անվտանգության կանոնները այս տարբերակում, տեսնել, թե ինչ ռեսուրսային անձիկ կան իրենց շրջապատում, որքանով են նրանք կարողանում հարաբերություններ կազմել, խոսենք նաև այլ մասնագետների մասին, որ շատ կարևոր է այս տարբերակում միջմասնագիտական օգնությունը, հա, որտեվ շատ հաճախ սուիցիդալ վարք կամ մտքեր ունեցող անձիկ խուսափում են օրինակ դիմել հոգեբուժների կամ այլ մասնագետների մոտ խոսել, միգուցե իրենց մտադրությունները բռնության որոշակի այլ ռիսկերի հետ են կապված, հա, որպես փախուստի միջոց, շատ կարևոր օրինակ իրավաբանների կամ այլ առհասարակ, հա, լայն մասնագիտական օգնության պետք է խոսենք, բացատրենք, իրազեկենք, որ միգուցե իրանք այլ նաև մասնագետի օգնության կարիք ունեն։ Եվ նաև շատ կարևոր է, որպեսզի հաղորդենք վտանգի մասին, այսինքն խոսենք այցելու հետ, որ այս տարբերակներում մենք կարող ենք հաղորդել, շատ հաճախ կապել ընտանիքի անդամների հետ ապահով մարդ ստեղծելու համար, կամ որ պարբերաբար կապի մեջ ենք իրենց հետ լինելու, ու եթե մենք հստակ արդեն այցելուն պլան ունի, մենք իր հետ պայմանավորվում ենք հոգեբանը կամ սոցաշխատողը կամ առհասարակ աջակից մասնագետներից որևիցե մեկը պարբերաբար կապի մեջ է մտնում, օրինակ յուրաքանչյուր օրը մեկ մի ինչ-որ բան պետք է գրեն, հա, և շատ կարևոր է աշխատանքի մեջ նաև պարբերաբար հետագա պլանի մասին խոսել, այսինքն մեկ շաբաթ հետո սա ենք քննարկելու կամ ինչ-որ մի բան ենք անելու, որպեսզի մենք պարբերաբար հեռացնենք իրենց մտադրության կամ գործողության գործողությունը առհասարակ։ Եթե փորձենք աշխատանքի պրոտոկոլի մասին խոսել ավելի հագիրջ, առաջի կետն է ռիսկերի գնահատումը, այսինքն մենք գնահատում ենք ռիսկերի ծանրությունը ու հրատապությունը պլանի որոշմամբ, այսինքն կա արդյոք մտադրություն, այսինքն կա արդեն հստակ պլան, թե ոչ, դրանից ելնելով։ Երկրորդը շատ կարևոր է, որպեսզի մենք չմոռանանք կարեկցանքի և աջակցության մասին, որ այցելուց աշխատելիս արտահայտենք նում աջակցություն, որպեսի ինքը զգա, որ իր խոսքը և առհասարակ ինքը կարևոր է նաև մեզ համար, ապահով տարածքի ստեղծումը, սա այնպեսի վայր տրամադրենք անձին, որպեսի ինքը կարողանա արտահայտել զգացմունքները և մտքերը, խրախուսենք օգնության փնտրելը, նույնը մասնակ իր ընկերների, հարազատների կողմից կամ առհասարակ ռեսուրսային անձանց կողմից և նաև
այլ մասնագետների կողմից, անվտանգության պլանի մշակումը, այսինքն ինչ կարող է անել, որպեսզի օրինակ երբ է, նախ պետք է հասկանալ, թե երբ է ինքը ուզում անել, որ ժամանակ էլ, ինչ որ հստակ օրվա մեջ կա ինչ որ ժամանակահատված, որտեղ ինքը ցանկանում է այդ մտադրությունը իրագործել, կամ ինչ ֆունկցիա է նաև կատարում, ինչի համար է, հա, իր ինքը ցանկանում օրինակ ինքնասպան լինել, եւ մշակել անվտանգության պլան եւ յուրաքանչյուր դեպքում ինչ կարող է ինքը անել, որպեսզի այդ մտադրությունը չիրագործի, կամ երբ իրեն անհանգիստ է զգում, օրինակ կապվի իր մտերիմների հետ, ռեսուրսային անձանց կամ առհասարակ մասնագետի հետ կապի մեջ լինի։ Նաեւ համագործակցությունն է շատ կարեւոր այլ մասնագետների հետ, երբեմն լինում է, որ նաեւ հոգեբաներն են խոսափում այլ մասնագետների գետների հետ համագործակցել, սակայն այս տարբերակում դա կարևորագույն պայմաններից է, նաև մեր անվտանգության համար իրականում։ Երևի թե սա հիմնական կետերն են, թե ինչպես մենք կարող ենք վարվել սուիցիդի ժամանակ կամ սուիցիդալ մտքերի ժամանակ, երբ մեր այցելուներն ունեն։ Հուսով եմ ձեզ համար օգտակար է եղել տեսանյութը։